Շտապ, մինչ օրս այս մասին չեր խոսվում, ցնցող տեղեկություն բացառիկ եւ կարեւոր։ Ինչ է ասել Վազգեն Սարգսյանը տեսնելով ոչ իրագործներին։ Հոկտեմբերի 27-ը սոսկանհատների նշանավոր քաղաքական պետական գործիչների երկրի բարձրագույն պաշտոնյաների նկատմամբ իրականացված ահաբեկչություն չէր։ Այն իր հետևանքներով դարձավ հայոց պատմության ամենասև էջը անկախության շրջանի քաղաքական ընթացքի բախտորոշ ջրբաժանը։ Երկու ամենազդեցիկ ու ժողովրդական գործիչների երկրի գործադիր եւ օրենսդիր իշխանությունների ղեկավարների սպանությամբ խաթարվեցին այն հակակշիռները, որոնք ժողովրդավարության առողջ քաղաքական կյանքի գրավական էին եւ արգելապատներ բռնատիրական մեն իշխանության հաստատման ճանապարհին։ Հոկտեմբերի 27-ի ոչ իրագործությունը մնալու է որպես հայոց պատմության ամոթալի էջը, եթե նույնիսկ ինչ-որ ժամանակ անց անգամ վերացվեն կատարվածի քաղաքական հետևանքները։ Այդ օրը ազգային ժողովի դահլիճում գտնվող պատգամավորները սարսուռով են հիշում կատարվածը՝ կրակոցներ, սթրես, անճարություն եւ անկարողություն։ Հարազատ ու թանկ մարդկանց կորուստի զգացումը տարիներ անց չի սպիանում։ Նյութի աղբյուր Arm News.ru։ Զինվորն արդեն ներկայացվել է քննության եւ այդ ամենը կպարզվի։ Փողնախարար Պաշտպանության փողնախարար Արմեն Սարգսյանը խորհրդանում լրագրողների հետ ճգնաժամկետ անդրադարձավ ահազանգին, որ ցեցի ենթարկված զինծառայողը լքել է կապանի զորամասերից մեկը։ Նշենք, որ ազգության միստից նորակոչիկի ծնողները լրատվամիջոցներին ահազանգել են, որ օրերս կապանի զորամասերից մեկում իրենց որդու նկատմամբ դաշան վերաբերմունք է ցուցաբերվել, նրան նսեմացրել են ու ցեցի ենթարկել, ինչի հետևանքով զինծառայողը լքել է զորամասը։ Հստակ տեղեկություն կա, որ ունենք զորամասն ինքնակամ թողած զինվոր։ Այդ մասի արդիվ սկսվել է քննություն, որի շրջանակներում գնահատական կտրվի այն հանգամանքին, թե ինչն է պատճառ հանդիսացել զորամասում ինքնակամ թողնելու, եթե կպարզվի, որ տվյալ բարձրացված ահազանգը համապատասխանում է իրականությանը, դրան կհետևեն խիստ պատիժներ, որովհետև մեզ էլ է մտահոգում։ Վերջին ժամանակահատվածում կարելի ասել, տարիներ շարունակ մենք նման բան չենք լսել, որ այսպիսի խնդիրներ կան։ Եթե կան բազմակողմանի օբյեկտիվ քննության շրջանակներում, նաև ուսումնասիրության առարկա կդառնան։ Հավատացնում եմ ձեզ, մեզ համար ձեռնտու է, որպեսզի բոլոր հանգամանքները իհայտ կան, այդ թվում եթե իրենք պարունակում են ճշմարտություն կապված զինվորի նկատմամբ բռնության գործադրելու հետ։ Զինվորն արդեն ներկայացվել է քննության եւ այդ ամենը կպարզվի, ասաց փողնախարարը։ Նյութի աղբյուր Armenian Press.net Ամերիկայի ձայնը գրում է. Ինչպես է Վաշինգտոնը հակասում ռուսական ապատեղեկատվությանը։ Փորձելով խափանել Վլադիմիր Պուտինի ծրագրերը, արևմտյան երկրները գնալով ավելի ու ավելի շատ են հրապարակում հետախուզական տվյալներ Մոսկվայի իրական մտադրությունները ապացուցելու համար։ ԱՄՆ եւ նրա դաշնակիցները աստիճանաբար ավելի շատ են բացահայտում իրենց ձեռքում եղած հետախուզական տվյալները, փորձելով հակասել Ուկրաինա ներխուժելու ռուսական ծրագրին եւ խափանել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ծրագիրը, մերկացնելով ռուսական ապատեղեկատվությունը, որը փորձում է ձևավորել հօգուտ Մոսկվայի հանրության գլոբալ կարծիք։ Վերջին շաբաթների ընթացքում Սպիտակ տունը հրապարակել է ԱՄՆ հետախուզության զեկույցներին այն մասին, որ Ռուսաստանը կեղծ դրոշով ներխուժում է նախապատրաստում Ուկրաինայի վրա հարձակվելու պատրվակ ստեղծելու համար։ Մեծ Բրիտանիան նշել է Ուկրաինայի կոնկրետ քաղաքացիների անուններ, որոնց Զոդոնը մեղադրել է ռուսական հետախուզության հետ կապեր ունենալու եւ Վլադիմիր Զելենսկու կառավարությունը տապալելու ծրագրի մշակելու մեջ։ ԱՄՆ-ը նաև հրապարակել է քարտեզ, որը ցույց է տալիս ռուսական զորախմբերի գտնվելու վայրերը եւ մանրամասներ, թե ինչպես ըստ ամերիկացի պաշտոնյաների Մոսկվան շուրջ 175,000 զինվորականներով կփորձի հարձակվել Ուկրաինայի վրա։ Այնուամենայնիվ տեղեկատվության հրապարակումը կախված է որոշակի ռիսկերի հետ։ Հետախուզության գնահատականները միշտ չէ, որ ամբողջապես արժանահավատ են։ Բացի ռուսական զորքերի տեղաշարժերի լուսանկարներից, ԱՄՆ եւ նրա դաշնակիցների ենթադրյալ ագրեսիայի մասին այլ ապացույցներ չեն ներկայացրել։ Մոսկվան Վաշինգտոնի բնդումներով անվանվում է հիստերիա, վկայակոչելով ԱՄՆ հետախուզության անցյալ ձախողումներին ներառյալ Իրաքում քիմիական զենքի առկայության մասին հետագայում հերքված տեղեկատվությանը։ Առայժմ դեռևս Ռուսաստանի վարկածի փոփոխության հստակ նշաններ չկան, որը շարունակում է ուժեղ տեղեկանալ Ուկրաինայի սահմանին եւ Բելարուսում։ Վաշինգտոնում եւ Լոնդոնում աճում է հորետեսությունը դիվանի գիտական ջանքերով խնդիրը կարգավորելու շուրջ։ Աճում է համոզմունք, որ Պուտինը ամենայն հավանականությամբ առաջիկա մի քանի շաբաթվա ընթացքում ինչ որ ներխուժում կձեռնարկի։ Ռուսաստանը վաղուց օգտագործում է ապատեղեկատվությունը որպես մարտավարական գործիք, շփոթություն եւ պարակտում ստեղծելու համար, որպես ընդհանուր հակամարտության ռազմավարության մի մաս։ Երբ 2014 թվականին Ռուսաստանը բռնակցեց Ղրիմի թերակղզին, այն քարոշտություն ծավալեց այստեղ բնակվող էթնիկ ռուսների շրջանում, սոցիալական ցանցելու մամուլի միջոցով տարածելով ապատեղեկատվություն Կիևում ցույցերի, արևմուտքի արձագանքի ու ուկրաինացի զինվորականների կողմից իբր կատարված չարագործությունների մասին։
Այս անգամ ԱՄՆ-ն ասում է, որ Ռուսաստանը փորձում է Ուկրաինայի առաջնորդներին ներկայացնել որպես ագրեսորներ եւ համոզել իր քաղաքացիներին առաջացել ռազմական գործողությունները։ Միևնույն ժամանակ ըստ Վաշինգտոնի եւ նրա դաշնակիցների, Ռուսաստանն արևելյան Ուկրաինայի ուղարկել իր հատուկ ծառայության աշխատակիցներին, որոնք կարող են տարբեր դիվերսիաներ իրականացնել Դոնբասում ռուսամետ անջատողականների շրջանում, հետագայում Կիևին հարձակումների եւ ահաբեկչության կազմակերպման մեջ մեղադրելու համար։ Սպիտակ տունը բազմիցս հերքել է Մոսկվայի տարածած ապատեղեկատվությունը եւ մասնավոր կերպով լրացուցիչ հետախուզական տեղեկություններ տրամադրել իր դաշնակիցներին, այդ թվում Ուկրաինային։ Պետ քարտուղարությունը վերջերս հրապարակեց մի փաստա թուղթ, որտեղ թվարկում էր եւ հերքվում էր Ռուսաստանի մի քանի պնդումները։ Բացի այդ, ԱՄՆ ֆինանսների նախարարությունը պատժամիջոցներ սահմանել 4 անձի նկատմամբ, ովքեր մեղադրվում են Ուկրաինա-Ռուսական ներխուժման պատրվակ ստեղծելու նպատակով գործողությունների իրականացնելու մեջ։ Սպիտակ տան մամլոքարտուղաճեմ Սակին ասել է, որ վարչակազմը ռազմավարական որոշում է կայացրել հակազդելու ապատեղեկատվությունը, երբ այն նկատվի մեր կողմից։ Մենք շատ ավելի տեղյակ ենք ռուսական ապատեղեկատվության մեքենայի մասին, քան 2014 թվականին, ասաց նա չորեքշաբթի օրը։ Վաշինգտոնի ջանքերը սակայն հարցեր են բարձրացնում Կիևում, որտեղ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին այլ մոտեցում է որդեգրել, փորձելով ճնշել հանրային վախը պատերազմի հանդեպ։ Ուկրաինացի պաշտոնյաները մասնավոր կերպով մտահոգություն են հայտնում, թե ինչու է Բայդենի վարչակազմը նախազգուշացնում մոտալուտ ներխուժման մասին, բայց չի կիրառում կանխարգել իր պատժամիջոցներ կամ միջոցներ չի ձեռնարկում Հյուսիսային Հոսկ 2 գազատարի դեմ, որը քննադատության է ենթարկվել, քանի որ Մոսկվային Ուկրաինայի եւ Արևմտյան Եվրոպայի հանդեպ ավելի շատ ձծակներ է տալիս։ Բայդենի վարչակազմը կոնգրեսում դեմոկրատների միջով խափանեց հանրապետականների նախաձեռնված օրինակիցը, որը վարչակազմից պատժամիջոցներ է պահանջում դեռևս չշահագործվող այս գազատարի դեմ։ Սպիտակ տունը սպառնացել է կոշտ պատժամիջոցներ սահմանել, եթե Ռուսաստանը ներխուժի Ուկրաինա։ Բացի այդ, Վաշինգտոնը պատրաստվում է ուժեղ տեղակայել ՆԱՏՕ-ի արևելյան թևում հնարավոր ներխուժման դեպքում։ ԱՄՆ-ն եւ նրա արևմտյան դաշնակիցները Ուկրաինային փոխանցում նաեւ ռազմամթերք, զենքեր եւ հրթիռային համակարգեր։ Նարին Փայլակյանը գրում է. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ընդդիմության անվան տակ գործում է հակապետական, հակահայկական խուլիգանական բանդա։ Միջազգային կառույցներին Հայաստանի Հանրապետության դեմ բողոք են գրել։ 20 տարի մեզ շանտաժարեցին, հիմա միջազգային կառույցներն են անցել։ Պահանջում եւ զգուշացնում եմ իրենց մանդատներին համապատասխան արձագանքել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության տապալման աղաղակող փաստերին եւ գիտակցել իրենց պատասխանատվության բաժինը։ Մարդասպաններն ու անպատիվ դասալիքները ժողովրդավարությունից են խոսում։ Խելքի աշեցեք։ Սլիմեյեմը գրում է. Ռուսաստանը լայնածավալ ուժեր է տեղափոխում Ուկրաինայի սահմաններ։ Ռուսաստանի ավտոճանապարհներին նկատվել են ռուսական գվարդիայի խոշոր ստորաբաժանումներ, որոնք ըստ տեսանյութի հեղինակների շարժվել են դեպի ուկրաինական սահման։ Ռուսական գվարդիայի խոշոր կազմակերպություններն այս ուղղությամբ տեղափոխելու նպատակը մնում է անհայտ, սակայն դատելով ներկայացված տեսանյութից խոսքը հատուկ ստորաբաժանումների մասին է, որոնց մեջ կան նաև զրահատեխնիկա, հաղորդում է Aviapron։ Տեսանյութում կարելի է տեսնել մեծ թվով զրահափոխադրիչներ, զրահատեխնիկայի ու ռազմական բեռնատարներ։ Ըստ մի շարք ենթադրությունների, կարելի է ենթադրել զորավարժություններ անցկացնելու ռուսական գվարդիայի մտադրությունների մասին, սակայն Ռուսաստան եւ Ուկրաինայի սահմանի բարձր զարգացության ֆոնին ենթադրվում է, որ ռուսական գվարդիայի ստորաբաժանումները կարող են օգտագործվել նաեւ սահմանամերժ շրջաններին ամրացնելու համար։ Որոշ տեղեկություններ կան, որ ռուսական գվարդիայի տեխնիկան տեղափոխում է նաեւ գնացքներով։ Սոնա Աշունեցին գրում է. Ռևանշիստներ, Քոչի ու Սերժի փողի մեռածրուկներ, մեկ տարի է դացվել է խորհրդարան, օրը մի կեղտ եք փնտրում վարչապետին ու կառավարությանը նեղը գցելու համար, թեմա ստեղծում բանավիճելու, խորհրդանի մթնոլորտը թեժ պահելու համար։ Բա հիմա Հայկ Մամիջանյանի դավաճանական այս քայլը տեսնելով ինչու ծպտուն չեք անում, Եղամիկ, Իշխանիկ, Արծվիկ, Աննա Մանուկյան, Սերյան Օհանյան և մյուսներ, դուք որ միշտ ձեր չեղած հայնասիրությունն եք փորձում ցույց տնել, հիմա ինչու ենք պատասխանել, թե ձեզ ամեն ինչ կարելի է, բայց այսեմ, որ այդ քայլով ժողովուրդն ավելի լավ ճանաչեց ձեզ և աշնականորեն շպրտեց քաղաքական աղբանոցը, այստեղ են ասել, ուրիշի համար փոսփորողը ինքն է մնում փոսը, քանզի գործում է բումերանգի էֆեկտը։